Սիրելի հայրենակիցներ, մի քանի հանգամանքներ հնչեցին, կփորձեմ դրանց անդրադառնալ, նաև բոլոր դեպքերում ձևակերպվեց նշվածը որպես իրավական եւ միջազգային իրավական նշանակության հարց, հատկապես այդ կոնտեքստում կցանկանամ անդրադառնալ, խոսվում է վարչատարածքային բաժանման մասին օրենքից եւ դա ներկայացնում է իբրև Արցախի հարցի բանակցությունների գործընթացի վրա եւ այլ հարցերի վրա իրավական նշանակություն ունեցող հանգամանք։ Հարգելիներս, վարչատարածքային բաժանման մասին օրենքը Հայաստանի Հանրապետությունում տեխնիկական բնույթի հարցերի կարգավորմանը ուղղված օրենք է։ Ես առնվազն կարծում եմ, հաշվի առնելով, որ նաեւ մյուս ուժի ներկայացուցիչներից կա անձ առնվազն ով միջազգային իրավական բնույթի հարցերի վերաբերյալ պատկերացում ունի, առավել քան օբյեկտիվորեն կասեմ, հստակ կարող է ասել, որ վարչատարածքային բաժանման մասին օրենքը միջազգային հանրային իրավունքի տիրույթում գտնվող հարցերի, ինչպիսին են ազգերի ինքնորոշման իրավունքը մի կողմից, տարածքային ամբողջականության սկզբունքը մյուս, որևէ նշանակություն չի կարող ունենալ։ Եվ ինչն է հետարքիր 2010 թվականին ընդունված օրենքն է վկայակոչվում, որը 10 տարի երբեք օրակարգում չի եղել միջազգային իրավահարաբերությունների ընթացքում։ Առաջին անգամ նշված օրենքի մասին խոսել է հենց այսօր էլ իշխանական դիրքից հանդես եկող ուժը։ Երբևէ դա օրակարգում չի եղել, հիմա հարց առաջանում, ո՞նց է դա օրակարգում հայտնվում, ինչի համար է դա օրակարգում հայտնվում, ինչ նպատակ է դրանով ծառայեցվում։ Եվ հարց է առաջանում, չէ՞, ի վերջո նորություն չեմ ասի, որ օրենսդրական նախաձեռնությամբ կարող է հանդես գալ թե ազգային ժողովի պատգամավորները կամ պատգամավորը, թե նաև կառավարությունը։ Հիմա հարց է առաջանում, չէ՞, օրինակ այդ օրենքի վերաբերյալ զեկուցողը օրինակ ճշտել է ով է եղել կառավարությունից։ Բա որ պարզվի դեռ պաշտոնավարում է։ Օրինակ դա ինչ-որ խնդիր կառաջացնի, ու իդեպ նույնիսկ ընդཐུպ մինչև ոչ միայն զուտ պաշտոնավարում է, օրինակ նախարարը երբ արձակուրդում լինում էր, իրան էլ փոխարինում է, որպես նախարարի պարտականություններ կատարող։ Սենց հարցեր էլ կան բոլոր դեպքերում։ Սիրելի հայրենակիցներ, կրկին երբ խոսում ենք 44-օրյա պատերազմի մասին, գործընկերներիցս մեկը խոսեց հոկտեմբերի 19-20-ի մասին, պարոն Ռուստամյանը, գիտեք, նշված հանգամանքը հենց ուղակի հնարավորություններից մեկն էր օրնել հենց պատերազմը դադարեցնելու եւ կարծում եմ նշվածը որևէ մեկի կողմից չի վիճարկվում, հաշվի առնելով, որ նաեւ նշված տեղեկությունը առաջին անգամ հանրայնացվել է ոչ թե Հայաստանի Հանրապետության իշխանությունների կողմից, այլ Ռուսաստանի Դաշնության նախագահի, բայց հենց նույնիսկ մի քանի ամիս առաջ կարծում եմ առնվազն իշխանության ներկայացուցիչներին պետք է շատ հետաքրքիր լիներ, որ ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրենը ուղղակի նաև թվերով էր խոսում, թե ինչքան կյանքեր կարող էին փրկվել, ինչ ավելի բարենպաստ դիրքում կլիներ Հայաստանի Հանրապետությունը, եթե հոկտեմբերի 19-20-ի հնարավորությունը օգտագործվեր։ Խոսքը Միքայել Համբարձումյանի մասին է, որ այդ ժամանակ նաև անվտանգության խորհրդի անդամ է եղել։ Ձեր կողմից նշանակված ազգային անվտանգության ծառայության տնօրեն։ Մյուս հանգամանքը, կարծես թե մեկը համեմատական էր անցկացնում, որ պաշտպանության նախարարության զինվորականները ներկա չէ կարծես թե, պետք է չխառնվեն քաղաքական հարցերի մեջ, հետաքրքիր է դա առաջնային ուղղված էր 2008 թվականին պաշտպանության նախարարի տեղակալին, հայ ենթադրենք, ով առնվազն հիշատակվում էր Ազատության հրապարակից եւ ակտիվորեն ներգրավված էր քաղաքական process-ների մեջ Գայք Մելքոնյանի մասին, այսինքն ենթադրում եմ այդ օրինակներ ներկայացվում, որովհետեւ կարծում եմ նաեւ 2008-ի մասին համեմատական անցկացնելուց պետք է մեկ փոքր վարժություն կատարել։ Ասվում է, որ այդ ժամանակ բանակը ներգրավված է եղել արտակարգ դրության ռեժիմի մեջ։ Եկեք մի հատ այս վարժությունը կատարենք, սիրելի հայրենակիցներ։ 2008 թվականին 1 սանտիմետր Հայաստանի Հանրապետության սահմանի Արցախի զիջվել է թե ոչ։ Եվ եկեք հետո համեմատական անցկացնենք վերջին ժամանակաշրջանի հետ։ Կարծում եմ շատ պարզ բանաձևում եմ առաջարկում։
Մյուս հանգամանքը, որ առհասարակ բանակը մշտապես ներկայացնում է 2008 թվականի լույսի ներքո իբրև հարգելի գործընկերներ, 2020 թվականին կորոնավիրուսային համաճարակի պայմաններում սահմանափակումները ապահովելու համար նույնիսկ ռազմական ոստիկանության ուժերն էին ներգրավել կովիդի դեմ պայքարում։ Ափսոս, պարոն Թորոսյանը ստեղ չի, որտեղ իսկական ինձ շատ հետաքրքիր կլիներ ռազմական ոստիկանության ուժերը կորոնավիրուսային համաճարակի համար ինչ հավելյալ արժեք էին ստեղծել։ Ու ի դեպ կորոնավիրուսային համաճարակի դեմ պայքարի կոնտեքստում։ Իհարկե, չեմ կարող չանդրադառնալ նաև Վահագն Ալեքսանյանի կողմից հայտնած Վահագն Ալեքսանյանի կողմից հայտնած տեղեկությանը, պարոն Օհանյանին էր ներկայացվում, իմ մոտ տրամաբանական հարց առաջացավ։ Ես կփորձեմ նաև առիթից օգտվելով այդ մշակույթը բոլոր դեպքերում կարևորել։ Եթե անձը ինչ-որ տեղեկություն է ունենում, որը առ երևույթ իր մեջ պարունակում է քրեորեն հետապնդելի արարքի տարրեր, պարտավոր է դրա մասին տեղեկացնել իրավապահ մարմիններին։ Դուք կարծես թե խոսում եք 2015 թվականին տեղի ունեցած դեպքի մասին։ Ես վստահությամբ եմ վերաբերվում ձեր հայտնածին։ Կարծես թե 16 թվականին էլ զորացրվել էիք։ Այսինքն որևէ կաշկանդվածություն, կախվածություն պետք է որ չունենայիք այլևս։ 16 թվականին հաղորդում ինչի չեք ներկայացրել։ Եկեք շարունակենք։ 16 թվականին չեք ներկայացրել, 18 թվականին ինչի չեք ներկայացրել։ Լավ, 2019 թվականին ինչի չեք ներկայացրել։ Ի վերջո իրավապահները չափազանց բծախնդիր են ձեր կողմից ներկայացված, ոչ թե անձամբ ձեր, այլ ձեր թմի ներկայացված ցանկացած հաղորդմանը։ Հիմա դուք ուզում եք, որ նման արարք, որը տեղի է ունեցել, պարտակվի, որտեղ չհայտնելով ստացվում է պարտակում եք։ Ես հույս ունեմ, որ դուք հաղորդում կներկայացնեք եւ դա կճշտվի, ու ի դեպ երբ հաղորդում եք ներկայացնում, միշտ հաշվի առեք սուտ մատնության նաեւ սպառնալիքը։ Ես կարծում եմ դրանում դուք ճիշտ կանեք, հետևողական լինեք եւ խոսք հնչեց նաեւ արդարադատության մասին, կարծես թե դուք պարոն Սիմոնյան դրա մասին խոսեցիք։ Իսկապես ինձ մոտ հարց է առաջանում, արդարադատությունը դուք պատկերացնում եք Արմեն Դանիելյանների, Մնացական Մարտիրոսյանների, Գագիկ Պողոսյանների ոճով, թե պարոն Ազարյանի, Մարաբյանի, Հովանիսյանի, Դավիթ Հարությունյանի եւ այլ նման դատավորների տեսքով։ Իսկապես ինձ հետաքրքիր է։ Զուտ պատական չթվարկեցի այդ անունները։ Վերջին 3 տարիների ընթացքում Արմեն Դանիելյանի, Մնացական Մարտիրոսյանի, Գայք Պողոսյանի, Մհեր Արղամանյանի իրենցից եւ ոչ մեկի նկատմամբ գոնե մեկ կարգապահական վարույթ չի հարուցվել։ Իսկ իմ թվարկած դատավորների գրեթե բոլորի նկատմամբ կարգապահական վարույթներ են հարուցվում։ Հիմա հարց է առաջանում, եթե ձեր պատկերացրած արդարադատության տեսակը, որակը այդ անձինք են, ուղիղ ասեք։ Բայց ես իդեպ Մնացական Մարտիրոսյանի մասով ֆենոմենը անկեղծորեն չեմ կարողանում հասկանալ։ Ես վստահ եմ, որ ձեր թիմը միշտ խոսում էր, որ Նիկոլ Փաշինյանի նկատմամբ կայացված դատավճիռը Մնացական Մարտիրոսյանի դա քաղաքական հետապնդման դրսևորում է եղել։ Ես դա նույնիսկ լսել եմ հենց ձեր տարբեր թիմի անդամների կողմից։ Հիմա հարցը առաջանում, այդ վճիռը քաղաքական հետապնդում էր թե չէ։ Որովհետև այն, որ 3 տարի Մնացական Մարտիրոսյանի նկատմամբ նույնիսկ մեկ կարգապահական վարույթ չկա, այդ տեսակ դատավորների վերաբերյալ դուք ոչ մի կոնֆլիկտ չունեք, դա նշանակում է այդ վճիռն էլ էր ինքը ուրեմն ճիշտ կայացրել, կամ էլ չեմ կարողանում ընկալել։ Մի խոսքով, ամփոփելով կարող եմ հետևյալը ասել, որ առնվազն Իշխան Սաղաթելյանը որպես ազգային ժողովի նախագահի տեղակալ համապատասխանում է բոլոր անհրաժեշտ պահանջներին, որպեսզի կարողանա կատարի իր պարտականությունները որպես ընդդիմադիր խմբակցությունների կողմից առաջադրված ազգային ժողովի նախագահի տեղակալ, եւ ես գտնում եմ նաեւ, որ նշվածը ոչ միայն զուտ պարզապես ազատ քվեարկության տրամաբանության ներքո պետք է դիտարկվի, այլ սա նաև սահմանադրական որոշակի պարտականություն է ենթադրում։ Ազգային ժողովի նախագահի տեղակալը ընդդիմադիրների համար վերապահված է սահմանադրության ուժով հենց այդ նպատակով։ Իշխանությունը չի կարող որոշել, թե ում է ցանկանում տեսնել ազգային ժողովի փոխխոսնակի դիրքում, դրանով ստացվում է պետք է որոշի, թե ով պետք է իրեն զսպի ու հակակշռի։ Սա կլինի ուղղակի իրավական աբսուրդ։ Ես կարծում եմ մենք առնվազն այդ տիրույթում պետք է որ չլինենք։ Շնորհակալություն։